Ես Ալբերտ Երվանդի Միքայելյան ծնվել եմ 2001 թվականի սեպտեմբերի 7-ին Շիրակում Արտիկ քաղաքում։ 2019 թվականի դեկտեմբերի 19-ին ես զորակոչվեցի բանակ ծառայել եմ Գյումրիում և այդ սովորել եմ ֆակուլտետ։ 6 ամիս լրանալու պես ես ստացել եմ կրտսեր սերժանտ և 6 ամիս լրացել եմ ինձ ստիպված տեղափոխել եմ Մարտունի քաղաքում գտնվող Զորամասում։ Այնտեղ ես եղել եմ հակատանկային դասակում։ Դասակը միշտ նախապատրաստում է զորավարժությունների։ Զորամասում եղել են 1500 հոգի, որտեղ կային ժամկետայիններ, պայմանագրայիններ, նաև քուրդ վարձկաններ, որտեղ ամսական ստանում էին 600 ԱՄՆ դոլար։ Այնտեղ նրանք խոսում են իրենց լեզվով։ Նրանք կազմված են 10-15 ջոկատների, որոնք միշտապես ուսումնասիրում էին տարածքը և պատրաստում էին կռվի։